Ընտանեկան հարաբերությունների իրավական կարգավորում իրականացվում է տղամարդու և կնոջ ամուսնական դաշինքի կամավորության, ընտանիքում ամուսինների իրավունքների հավասարության, ընտանեկան հարցերը փոխադարձ համաձայնությամբ լուծելու, նրանց բարեկեցության մասին հոգատարության, ընտանիքի անչափահաս և անաշխատունակ անդամների իրավունքների և շահերի առաջնային պաշտպանություն ապահովելու սկզբունքներին համապատասխան։ Հայաստանի Հանրապետության ընտանեկան օրենսդրությունը նախատեսում է դեպքեր, որոնց առկայության դեպքում ամուսնության կնքում արգելվում է մասնավորապես։ Արգելվում է ամուսնություն կնքել այն անձանց միջև, որոնցից թեկուս և մեկը գտնվում է օրենքով սահմանված կարգով գրանցված մեկ այլ ամուսնության մեջ, մերձավոր ազգականների, ուղիղ վերընթաց ու վարընթաց, ազգականների, ծնողների ու զավակների, պապի, տատի ու թոռների, ինչպես նաև հարազատ և համահայր կամ համամայր եղբայրների ու քույրերի, մորաքրոջ, հորաքրոջ, հորեղբոր և մորեղբոր զավակների միջև, որդեգրողների և որդեգրվածների միջև, այն անձանց միջև, որոնցից թեկուս և մեկին դատարանը ճանաչել է անգործունակ։